Ողջույն բոլորին։ Այսօր հայկական խոհանոցում պատրաստում ենք տապակած կախասունք ձվով։ Եթե հետաքրքրեց, եկեք պատրաստենք միասին։ Ահա մեզ անհրաժեշտ բոլոր բաղադրիչները։ Կախասունք գնելիս ուշադիր եղեք, որ սունկը լինի սպիտակ։ Եթե եզրային հատվածները դեղին են եւ փափուկ, ապա դա վկայում է այն մասին, որ սունկը թարմ չէ։ Տեսեք ինչ գեղեցիկ սնկի փունջ է։ Այն շատ սպիտակ է, երևում է, որ նոր է քաղված։ Հեռացնում ենք եզրային հատվածները, դրանք շատ չոր են եւ մեզ ուտեստի մեջ պետք չեն գա։ Եվ սնկերը առանձնացնում ենք։ Եթե սունկը շատ մեծ է, կարող ենք դանակի կամ ձեռքի օգնությամբ բաժանել մի քանի մասի։ Սունկը մաքրելուց եւ մարացնելուց հետո լվանում ենք հոսող ջրի տակ մի քանի անգամ։ Ահա ամբողջ սունկը մաքրել եմ, իսկ մոտ 2 կիլոգրամ կախասունկ է։ Եվ մի լավ լվանում եմ հոսող ջրի տակ։ Լվանալուց հետո կախասունկը դնում ենք փլավքամիջի մեջ, որպեսզի ավելորդ հեղուկը դուրս գա։ Մանր կտրատում ենք կես կապ համեմը։ Վերցնում ենք 4-5 ձու։ Համեմում ենք աղով և սև պղպեղով և մի լավ խառնում ենք։ Թավայի մեջ դնում ենք 50 գրամ կարակ և ավելացնում ենք 3 ճաշի գթալ արևածաղկի ձետ։ Մեջտեղից կիսում ենք 4-5 ատամիկ սխտոր և լցնում ենք թավայի մեջ։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի սխտորը իր համը և բույրը հաղորդի կարակին և արևածաղկի ձեթին։ Կախասունկը շատ նուրբ հոտ ունի, այդ պատճառով ես սոխարատ չեմ հանում, որպեսզի պահպանեմ այդ անուշ հոտը։ Եթե դուք ցանկանում եք, կարող եք պատրաստել նաև սոխարածով։ Երբ սխտորը մի փոքր կարմրում է, հանում ենք և ավելացնում ենք կախասունկը։ Սունկը ավելացնելուց հետո ջուր չենք ավելացնում։ Փակում ենք թավայի կափարիչը և եփում ենք մոտ կես ժամ։ Տեսեք, թե որքան հյութ է տվել սունկը, չնայած այն բանին, որ մենք ընդհանրապես ջուր չենք ավելացրել։ Համեմում ենք աղով և սև պղպեղով և եփում ենք այնքան, մինչև ամբողջ ջուրը գոլորշիանա։
Կես ժամ անց տեսեք, թե որքան է փոքրացել սունկը ծավալով։ Տակը մի փոքր ջուր կա։ Այս փուլում ավելացնում ենք կանաչին, հարած ձուն և ավելացնում ենք կես ճաշի գդալ կարմիր պղպեղ, գեղեցիկ գույն հաղորդելու համար։ Թողնում ենք 2-3 րոպե ևս շոգ է խաշվի և անջատում ենք կրակը։ Դե ինչ, մեր ձվով տապակած կախասունկը արդեն պատրաստ է, մնում է միայն վայելել։ Դուք էլ պատրաստեք սիրով, եղեք առողջ և օրհնված, և իհարկե վերջում չմոռանաք բաժանորդագրվել հայկական խոհանոց համով հոտով ալիքին։ Ցտեսություն։